Ինչպես արծիվ սավառնում ես լերուժար, թնդացնում ես երկինքը գետին։ Այս երգը Գորիսեցիները գաղտնի երգում էին նախկին խորհրդային միության տարիներին, երբ հարգելված էր նույնիսկ Անդրանիկ զորավարի անունը տալը։ Հակառակ այդ արգելանքին ամենուր ի սրբ սրբոցներ համարում Անդրանիկ զորավարի հիշատակը վառ պահելը։ Գորիսեցի Միրզան Կոշիկների նորոգման արհեստանոցում էր աշխատում։ Պատերին փակցրել էր դերասանների նկարներ ու նաև Անդրանիկ զորավարի նկարը։ Միրզայի ընկերը Սողոմոն Մուսախանյանը պատմում է, թե ինչպես է Միրզան համբուրել տվել զորավարի նկարը։ Դա թուր գալիսա Միրզին միջոց սապոգա, դամասմա սապոգն սարքի։ Անդրանիկի նկարը ցույցա դամասմա։ Երկած մի հատ մաչի, ես քեզանից փող չեմ ուզում։ Թուրքն ու լսում, պաչու է միստուր։ Վերցնումա մի երկու-երեք անգամ պաչումա, տալիսա Միրզուն, Միրզան վերցնումա էլի կախումա տեղ, ասմա գիտ է ես տա ուվա, ասմա ձեր ղասաբնա է, Անդրանիկ փաշա, թուրքը հերակենում սապոգնին էլ թողումա ու փաղնում էլ չի կանում։ Հայոց հայրենասիրության մեծագույն կրող զորավար Անդրանիկ ծննդյան 150-ամյակի միջոցառումները մեկնարկել են Գորիսում փետրվարի 25-ից։ Գորիսի քաղաքապետարանը, գորիսեցիները, դպրոցները ծաղիկներ են դնում զորավարի արձանին, որ կանգնեցված է այն տան մոտ, ուր նա ապրել է 6 ամիս։ Հայ ժողովուրդը երբեք իր ոչ մի հերոսին նկատմամբ այնքան հավատ, սեր ու ակնածանք չի տածել, ինչքան Անդրանիկի նկատմամբ։ Նա իր ցեղի վրիժառու ձերքներ Անդրանիկ զորավարի գործունեությունը մեզ տալիս է քաջություն, զորություն, տոկունություն։ Մեր տղաները ավելի են խիզախանում, իրենց հոգում ավելի մեծ եռանդով են գնում դեպի հայրենի բանակ, և իրենց անվախությունը, խիզախությունը այնտեղ նույնպես ապացուցում է։ Գորիսի Աքսիլ Բակունցյանման թիմի ավագ դպրոցի աշակերտները նաև մաքրեցին, բարեկարգեցին Գորիսի գերեզմանատանը թաղված Անդրանիկի 4 զինվորների գերեզմանները։ Գորիսի պետական համալսարանում ևս շարունակում են Անդրանիկի ծննդյան 150-ամյակի միջոցառումները։ Միջոցառումը բաղկացած է 3 մասից։ Առաջին մասում մենք ֆիլմի ցուցադրություն ներկայացրինք, որտեղ քննարկումներ եղան։ Երկրորդ մասը գիտական մաս է, Անդրանիկի կյանքի և գործունեության վերաբերող գիտական զեկություններ, և երրորդ մասը երաժշտական գրական ցերեկույթ, արժևորելու Անդրանիկի կյանքը և գործը և նվիրվածությունը և ընդհանրապես նրա փառավոր գոյությունը հայ իրականության համար։ Գորիսը փետրվարի 25-ից սկսած շնչում, ապրում, սրբանում է Անդրանիկ զորավարով, և մեկնարկած միջոցառումները շարունակվում են։